մենք արդեն կարող ենք առանց վարանելու ասել, որ մենք ներկայացնում ենք հայկական տեխնոլոգիական էկոհամակարգը։ Չնայած բոլորը չեն ներառված, բայց արդեն 70%-ը դա ինձ թվում է լուրջ է, ու նաև դիվերսիֆիկացիան, հա, թե ինչ տեսակի ընկերություններ, արդեն 100-ին մոտ ստարտափներ եւ լուրջ միջազգային ընկերությունների ներկայությունը ԱՏԶՄ-ում եւ տեղական հայտնի ընկերությունների եւ նորաստեղծ ստարտափների, արհեստական բանականությունից մինչեւ բազալտի փոշուց carbon fiber-ին մրցակից մատերիալներ արտադրող ընկերություններ։ Ուրախությամբ նշում եմ, որ խոշոր 1000 հարկատուների 71%-ը հարկերը վճարված ԱՏԶՄ անդամների կողմից է, եւ խոշոր 5 ՏՏ հարկատուներ, ՏՀՏ հարկատուների 4-ը ԱՏԶՄ անդամ են։